Erdoğan. Kılıçdaroğlu tabii ki de. Erdoğan թե Kılıçdaroğlu հարցը կռիվ է գցել թուրքական այս ընտանիքը։ Այս զույգի օրինակով ամբողջ Թուրքիան է բաժանվել երկու մասի։ Ընտրական թեժ մթնոլորտում հակառակ ճամբարների համակիրները ծեծել են իրար ջարդուփշուր արել մեքենաներ։ Երեք մարդ մահացել է տարբեր ընտրատեղամասերում սրտի կաթվածից, մի տարեցկին էլ ընտրատեղամասը եկել թթվածնի բալոնով։ Ամեն դեպքում քվեարկության առաջին փուլում նախագահը ընտրել այդպես էլ չեն կարողացել։ Թեկնածուներից ոչ մեկը չի հաղթահարել 50%-ի շեմը։ Ֆավորիտներից Ռեջեփ Էրդողանը հավաքել է ձայների ավելի քան 49%-ը, նրա գլխավոր մրցակից Քեմալ Քılıçdaroğlu-ն մոտ 45%։ Այսպիսով Թուրքիայում գլխավոր հարցի պատասխանը կտրվի երկու շաբաթից՝ մայիսի 28-ին, նախագահական ընտրությունների երկրորդ փուլում։ Վերջին տարիներին սրանք Թուրքիայի ամենաթեժ ընտրություններն են, իսկական մարտահրավեր արդեն 20 տարի Թուրքիան կառավարող Էրդողանի համար։ Ձայների հաշվարկի ընթացքում թե գործող նախագահը, թե ընդդիմության միասնական թեկնածուն վաղաժամ հայտարարում էին իրենց հաղթանակի մասին։ Ամեն դեպքում արդյունքներին Ստամբուլում սպասող Էրդողանը կեսգիշերին ժամանեց Անկարա խորհրդակցություններ անցկացնելու պատճառաբանությամբ։ Ավելի ուշ արդարություն և զարգացում կուսակցության կենտրոնակայանի պատշգամբից Թուրքիայի նախագահը դիմեց ներքևում հավաքված աջակից Իր պոպուլիզմով հայտնի 69-ամյա Էրդողանը նախ երգեց, սեր խոստովանեց իրեն ընտրողներին։ Հետո անմիջապես ծաղրեց իր մրցակից Քılıçdaroğlu-ին, որը նախընտրական հոլովակները նաև խոհանոցում էր նկարում, ու վստահություն հայտնեց, որ ինքը վերընտրվելու է։ Bütün bu maratonun neticesini bu akşam sizlerle yaşıyoruz. Birileri mutfakta, biz de balkonda. Այս երեկո մենք ձեզ հետ սպասում ենք այս ամբողջ մարաթոնի արդյունքին։ Որոշ մարդիկ խոհանոցում են, իսկ մենք պատշգամբում։ Մենք գիտենք, որ առաջատար ենք, բայց եթե մեր ազգը որոշել է ընտրությունները երկրորդ փուլ տեղափոխել, մենք կհարգենք դա։ Նույն վստահությամբ աջակիցներին դիմեց ընդդիմադիր քեմալական ժողովրդահանրապետական կուսակցության նախագահ 74-ամյա Քեմալ Քılıçdaroğlu-ն։ Էրդողան bütün iftira ve hakaretlerine rağmen Չնայած իր բոլոր զրպարտանքներին եւ վիրավորանքներին Էրդողանը չստացավ այն արդյունքը, որն ակնկալում էր։ Ընտրությունները չեն հաղթում պատշգամբում։ Եթե մեր ժողովուրդն ասում է, որ պետք է գնանք երկրորդ փուլ, կընդունենք դա։ Մենք անպայման հաղթելու ենք այս ընտրություններում։ Բոլորը կտեսնեն դա։ Այս ընտրությունների այսպես ասած հերոսներից եւս մեկը աչերի թեկնածու ազգությամբ ադրբեջանցի Սինան Օղանն է։ Նա հավաքել է ավելի քան 5% ձայն, ինչն էլ փաստորեն խանգարեց Էրդողանին կամ Քılıçdaroğlu-ին հաղթել առաջին իսկ փուլում։ Ու մոգտին Օղանը կհորդորի իր 5% աջակիցներին քվեարկել երկրորդ փուլում։ Քաղաքական առևտուրը սկսված է։ Եվ Զավեշտը, նախագահի 4-րդ թեկնածուն Մուհարեմ Ինջեն, ընտրություններից հաշված օրեր առաջ հանել էր թեկնածությունը, բայց նրա անունը մնացել էր քվեաթերթիկներում։ Անգամ հավաքել է 0.44% ձայն։ Ընտրությունները երկրորդ փուլ տեղափոխելը թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանի կարծիքով ամենահավանական տարբերակն էր։ Ըստ նրա, սպասելի էր նաև, որ զուգահեռ անցկացված խորհրդանական ընտրություններում կհաղթի գործող նախագահի արդարություն և զարգացում կուսակցությունը։ Չնայած երկրում 3 ամիս առաջ տեղի ունեցած ավերիչ երկրաշարժին, հազարավոր զոհերին, տնտեսական ճգնաժամին, Էրդողանի պոպուլիզմն արդյունք տվեց։ Տպավորություն է ստեղծվում, որ դա կազդի ընտրությունների վրա, բայց մոտավորապես մեկ ամիս առաջ ամենայն դեպս ինձ համար ակնհայտ դարավ, որ Էրդողանին հաջողվեց այդ բացասական հետևանքները երկրաշարժի այսպես մի կողմ դնել և հասարակության, թուրքական հասարակության ընտրողների ուշադրությունը շեղել այդ խնդիրներից կապված երկրաշարժի հետ։ Ինչի հաշվին, առաջինը իր խորամանկության, իր փորձառության, մանիպուլյացիաներ անելու մեծ վարպետության, երկրորդը ինքը օգտագործեց տարբեր հնարքներ, տարբեր թեմաներ առաջ քաշեց, որոնք ուշադրությունը շեղում էին ընտրողների, և կարողացավ այդ բացասական հետևանքները հաղթահարել։ Թուրքագետի դիտարկմամբ Էրդողանն ամենայն հավանականությամբ կհաղթի երկրորդ փուլում ու կվերընտրվի։ Մասնագետը նշում է, Հայաստանի հանդեպ Էրդողանի քաղաքականությունն էլ ավելի կոշտ կդառնա։ Ոչ միայն կպահպանվի այն քաղաքականությունը, որի ականատեսնենք մենք, բայց ես կարծում եմ ավելի կոշտ կդառնա։ Գիտեք ինչ առումով, օրինակ այս Նեմեսիսի հետ կապված այն հայտարարությունները եւ այն գործողությունները, որ իրականացրեց Թուրքիան կապածոթային տարածքի նպակելու հետ,
Դա փաստորեն վկայում է, որ Թուրքիան քայլ է անում, որի նպատակն է ներազդել մեր պատմական հիշողության վրա եւ սրբագրել հիշողության, մեր պատմական հիշողության այնպիսի հատվածներ, որոնք իրենց դուրս չեն գալիս։ Դա է սկսում Թուրքիան անել։ Բայց նույնիսկ եթե տեսականորեն հաղթի Քեմալ Քլիչդարոգլուն, Թուրքագետի գնահատման Հայաստանի մասին ձևակերպումները հռետորաբանությունը գուցե դառնան ավելի քաղաքակիրթ, դիվանագիտական, բայց մեր երկրի դեմ վարվող թուրքական քաղաքականության սկզբունքային որևէ փոփոխություն ակնկալել պետք չէ։ Մարինե Մելքսեթյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն այսօր։